կկատարիր գնումների իդեալ համակարգի խանութ սրահներից եւ յուրաքանչյուր 290,000 դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ եւ լրացուցիչ 29,000 դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում եւ այժմ նյուանսներն են առաջին լրատվականի եթերում։ Երևանի գինու օրերը իրավամբ համարվում են մեր մայրաքաղաքի այցեքարտը եւ ամբողջ աշխարհից զբոսաշրջիկներ, բլոգերներ եւ գինու պարզապես սիրահարներ գալիս են այդ օրերին Երևան վայելելու գինու այդ աուրան մթնոլորտը, անգամ հարևան Վրաստանից են գալի, որտեղ իդեպ եւս կա նմանատիպ մի փառատոն, բայց վրացիները նախանձով արձանագրում են եւ չեն թաքցնում, որ հայրին հաջողվեց այսպիսի մի յուրօրինակ գինու բրենդ ստեղծել հենց փողոցում։ Բայց հետաքրքիր է, որ այս տարի գինու օրերը համընկել են ամենակարևոր իրադարձություններից մեկի հունիսի 7-ին կայանալիք ընտրությունների հետ։ Եվ ինչպես է համատեղվելու քաղաքականությունը եւ գինին, այս թեման մենք կփորձենք պարզել Էվենտուրա ընկերության համահիմնադիր Մերի Բադալյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Բադալյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Փառատոնի վերջին օրը, հունիսի 7-ը, Հայաստանում գիտենք համապետական ընտրություններն են, կարևոր վճռորոշ ընտրություններ են, սա նշանակում է, որ գեր լարված քաղաքական մթնոլորտ, քարոզարշավի պիկ, եւ արդյոք չկա մտավախություններ, որ այդ հսկայական մարդկանց բազմությունը կարող է օգտագործվել նաեւ քաղաքական նպատակներով, իբրև քաղաքական հարթակ տարբեր ուժերի կողմից, կամ գինու ազդեցության տակ կարող են տարբեր գործընթացներ լինել։ Ինչու չփոխվեց օրը։ Սկսեմ նրանից, որ ինչու չփոխվեց օրը, նախ շնորհակալություն, որից այստեղ եմ ու հնարավորություն ունեմ պարզաբանելու, պատմելու մեր տեսակետը, մեր թե ինչու չփոխվեց։ Երևանի գինու օրերը 2021 թվականից անցկացվում է հունիսի առաջին ուրբաթ-շաբաթ եւ կիրակի օրերին։ Դա միջազգային զբոսաշրջության մեջ շատ կարևոր տենդենց է, եթե դու ուզում ես ցույց տալ, որ դու շարունակական ես, դու ոլորտում կարևոր խաղացող ես ու վստահելի խաղացող ես, այսինքն միջազգային տուրօպերատորների եւ ասոցիացիաների, տուրօպերատորների, այո, կայունություն, իրենք որպեսզի վստահ լինեն, որ Հայաստանում եթե օրինակ 2030 թվականի համար որևէ փաթեթներ են ձևավորում, այդ փաթեթները տեղի կունենան, որովհետեւ հիմա միջազգային զբոսաշրջությունը պարզապես դասական զբոսաշրջությունից թեքվել է դեպի իրադարձային զբոսաշրջություն, այսինքն արդեն միայն կոթողները կամ միայն պատմություն ունենալը երկրին բավարար չի զբոսաշրջիկ ներգրավելու, հրապուրելու համար։ Դրա համար երկիրներն ավելի շատ են իրադարձային զբոսաշրջության վրա շեշտ դնում, ապահովում, եթե մասնավոր ընկերության կողմից է դա ստեղծված, լինեն երաժշտական, լինեն գաստրոնոմիկ, ֆոլք կամ ուրիշ մշակութային փառատոններ, միջոցառումներ, դրա համար ստացվում է այնպես, որ իրադարձային զբոսաշրջությունը այսօր բավականին մեծ շարժիչ ուժ է երկրի զբոսաշրջության։ Հիմա եթե հետ գամ մեր տեսակետից, մենք որպեսզի այդ շարժիչ ուժի մեջ, միջազգային տենդենսի մեջ մեր ասելիքը արդեն ունենք, բայց նաև պահպանենք կայունությունը ցույց տանք, որ վստահելի երկիր ենք, որովհետև ինչքան էլ որ մենք մասնավոր ենք, միջազգային զբոսաշրջիկը դա որպես երկրին է նայում, այս երկրում ինչ է գործարարը փոփոխության ենթարկվում է ինչ-որ բաների տակ, թե չէ, օրինակ քաղաքական կամ գեոքաղաքական իրավիճակներից ինչ տեսակի փոփոխություններ է լինում զբոսաշրջային ոլորտում։ Այդ ամբողջը հաշվի առնելով 2021 թվականից ինչքան էլ դժվար է եղել է ընթացքում եւ Արցախի բլոկադայի հարցը եւ հետպատերազմյան եւ պանդեմիայից հետո, այսինքն շատ էր ամեն անգամ խնդիրները լինում, բայց մենք միշտ պահպանել ենք ամսաթվերը, որպեսզի ապացուցենք, որ Հայաստանը այդ վստահելի գործընկեր երկրներից մեկն է։ Իսկ մտավախություն չկա, որ կօգտագործվի հարցակետը։ Հիմա տեսեք մտավախություն կա, բայց
մենք որ խոսում ենք Երևանի գինորերի մասին, միշտ որ մեծ ենք խոսում, մենք տեսեք, խոսում ենք Երևանի գինորերի ազդեցության մասին մեծ, այսինքն տնտեսական ազդեցությունն է մեծ, գինեգործության վրա, խաղողագործության վրա, զբոսաշրջիկներին ներգրավելու, բայց տարածքային առումով, տեսեք, կա մի ամբողջ Հայաստանում է հենց կատարվելու ընտրությունը, հետո կա Երևան, հետո կա փոքր կենտրոնի փոքր 3 փողոց, եղածը 12,000 քառակուսի մետր տարածք։ Մենք ինչ պիտի անենք այդ 12,000 քառակուսի մետրի, որից մոտավորապես 30-40%-ն արդեն զբոսաշրջիկ են, եւ դա արդեն երեկոյան է սկսվում։ Այդ ինչ տեղի պիտի ունենա, որ մի ամբողջ երկրի ճակատագրի վրա ազդի ընտրության առումով։ Դրա համար եւ մենք կարծում ենք, որ դա բավականին ուռճացված է այն ձայները, կախված, որ ինչու չենք փոխել։ Շատ բան կարող է տեղի ունենալ այդ օրերին, եթե մենք էլ ստացել ենք թույլտվությունը դեռ հոկտեմբեր ամսին քաղաքապետարանին դիմել են, քաղաքապետարանը տվել է ավելի լայն տարածք մեզ, քան հենց հիմա ունենք, եւ ընդամենը 3 շաբաթ առաջ օրինակ քաղաքապետարանը մեզ ծանուցում ուղարկեց, որ իրավունք չունենք օրինակ վերցնել Պուշկին փողոցից դեպի Եկմալյան նրբանցքի այդ հատվածը, որովհետեւ 2 ընտրատ տեղամաս կա։ Մենք ոչ առանց որևէ բան բացատրելու մենք հետ տվեցինք, այսինքն ենթարկվեցինք այն ինչ որ օրենքին է։ Մենք գտնվում ենք մի տարածքում, որը բացարձակապես չի խախտում ոչ մի օրենք, ապաքաղաքական։ Բացի ապաքաղաքական մեր տեսակ է, այսինքն ոճով, ձևով եւ իր ուղղվածությամբ, ռազմավարությամբ, դա անպայման ապաքաղաքական ենք, բայց նաեւ բուն լոգիստիկ առումով տեղակայված ենք մենք այնպիսի տարածքում, որտեղ ընտրատեղամասեր մոտակայքում չկան, որոնց մուտքը մեր պատճառով փակվի։ Ես դա էլ եմ ուզում անպայման նշել, որ նույնիսկ ունեինք այդ Պուշկինից դեպի Արամի փողոցի հատվածը, որտեղ չի հերիքում տարածքը մասնակիցներին եւ այցելուներին, բայց մենք հետ տվեցինք, որովհետեւ քաղաքապետարանը պահանջեց, որ մենք իրավունք չունենք արդեն այդ հատվածում իրականացնել։ Որ հատվածում են։ Այս տարի Պուշկինից սկսում է Սարյան փողոցը մինչև Թումանյան, հետո Թումանյանից շարունակվում է Թումանյանի խաչմերուկից շարունակվում է Մոսկովյանը մինչև Զորյան խաչմերուկ, համարյա Բաղրամյան հասնող եւ Թումանյան փողոցը հասնում է մինչև Փարպեցի։ Այս տարածքում բացարձակապես չկա ոչ մի ընտրատեղամաս, որին գոնե 100 մետր մենք մոտիկ լինենք։ Այդ պատճառով այդ մասով էլ մենք ոչ մի օրենք չենք խախտում։ Դրա համար այն մտավախությունը, որ որևէ ձևով Երևանի գինորերը կարող են ազդել ընտրությունների ինքան բարձր է դա հնչում, արդյունքին ոչ, ես կարծում եմ, որ չէ, գուցե որոշ ուժեր ցանկանան գան օգտագործեն տարածքը իրենց շահերի համար, բայց ես օրինակ եմ բերում, որ այդ պահին Հյուսիսային պողոտայում նույն քանակի մարդ, որտեղ Հյուսիսային պողոտան ավելի լայն է, եթե մեզ մոտ օրինակ Սարյան փողոցը ընդամենը քայլելու հատվածը 6 մետր է, Հյուսիսային պողոտան 25 մետր լայնություն ունի։ Դե պատկերացրեք համեմատական նույն քանակի մարդ է այնտեղ լինում։ Եթե ինչ որ մի բան կկատարվի նաև Հյուսիսային պողոտայում եւ դա պարզապես կլինի օրենքի խախտում տվյալ կազմակերպության կամ տվյալ կուսակցության կողմից, որը մեզ հետ մենք ճիշտ է, մենք ունենք մեր անվտանգության աշխատակիցները, մենք ունենք նաև աշխատում ենք ոստիկանության հետ, մենք կփորձենք տարածքից հեռացնել, ամեն ինչ լրացնել օրենքի սահմաններում։ Այ անվտանգությունից խոսեցիք, ես 2017 թվականից գինու օրերի այդ կայացման օրերից առաջին օրից հետևում եմ, որովհետև նաև լոկացիոն Սարյանի հատվածում եմ ապրում, իմ աչքի առջև է այդ էվոլյուցիան տեղի ունեցել ու աստիճանաբար նաև տեսել եմ այդ էվոլյուցիան, որ սկզբից բոլորին այլ մթնոլորտ էր, այսքան մեծ ճանաչում չուներ եւ որոշակիորեն մի զանգված, պաշտպանված էր այն առումով, որ չէին մուտք գործում, այսպիսի մի մտածելակերպ
կա, որ որոշակի մի խավի մոտ, որ տղաները լավ տղաները օղի են խմում, գինի չեն խմում, իրենք պարզապես չեն գալիս։ Բայց ավելի մեծ այսպիսի ճանաչում ձեռք բերելուց հետո մենք հետո ականատես եղանք մեկ այլ գործընթացների, տեսանք մեկ տարբեր մարդիկ են գալի, տարբեր շերտերից, տարբեր հատվածներից, միջադեպեր են լինում, գինով ցած, գինին իհարկե հոսում է այդ ամենը։ Ոստիկանության հետ, եթե հիշում եք, 2 տարի առաջ միջադեպեր տեղի ունեցան հայոյանք ծեծկռտուկ ոստիկանության ներգրավմամբ։ Ինչպես է պատրաստվում այս տարի ապահովել այդ նույն էլեմենտներից անվտանգությունը ու արդյոք կա ինչ-որ չափորոշիչներ, որ այս մարդկանց ենթադրենք, որ տեսնում են չափից շատ գինով ցած է, խմիչք չվաճառել։ Կա նման այսպիսի մի հրահանգ։ Տեսեք, առաջին անդրադառնամ անվտանգության ու մինչև հիմա 17 թվականից փոփոխվող այցելուների տեսակին, զանգվածին, թիրախային խմբին։ Այո, միայն ուրիշ մասա էր։ Հիմա բոլոր ավելի լայնաշերտ է, բազմաշերտ է։ Առաջին 2 տարին դա փորձ էր, որպեսզի հասկանանք նախ քաղաքը եւ հենց ինքը մասնակիցը, ոչ թե այցելուն, հնարավորություն ունի եւ ցուցադրելու, ի վիճակի է ցուցադրվելու փողոցային ոճի փառատոններում, կարող է խոսել, կարող է զրուցել, կարող է առավելագույնս քաղել։ Մենք ինքներս այդ առաջին 2 տարիներում շրջեցինք միջազգային տարբեր փառատոններում, որպեսզի փորձի փոխանակում լինի, որպեսզի փորձը բերենք, հասկանանք, թե սկսած տոմսային համակարգից մինչև անվտանգություն կամ լոգիստիկ ինչ կարելի է անել։ Առաջին տարվանից սկսած մենք գիտեինք, որ Երևանի գինու օրերը դա զբոսաշրջային գործիք է։ Մենք երբեք չենք ցանկացել ունենալ բակային փոքր ճամբարի նման ինչ-որ հետաքրքիր միջոցառում, որը պարզապես լոկալ առումով շատ ջերմ, գեղեցիկ տրամադրություն կստեղծի։ Դա շատ լավ է, բայց մեր ընկերության ռազմավարությանն ու տեսլականին չի համապատասխանում։ Մենք միշտ ցանկացել ենք սա դարձնենք զբոսաշրջային գործիք, որ գնալով, այո, մասշտաբային, միմիայն մասշտաբային դառնա, որպեսզի կարողանանք եւ ամեն անգամ այդ հարաբերությունը, որ կա թե հիմա 30% զբոսաշրջիկ է, 70% տեղացի է, գնալով այդ հարաբերությունը փոխվի ու փոխվի ի օգուտ դեպի զբոսաշրջիկի։ 30% զբոսաշրջիկ է, 70% տեղացիներն են։ Իսկ զբոսաշրջիկների ինչ քանակ է ակնկալում, հաշվի առնելով անցյալ տարվա տվյալները այս տարի։ Այս տարի տեսեք, որ ասեմ, մեկ ամիս առաջ մենք բացարձակապես բոլոր միջազգային գովազդներն անջատել ենք, որովհետև արդեն այնքան շատ էին մեր, որ տեսնում ենք անալիտիկան, թե վերլուծություն էինք անում, տեսնում ենք, որ շատ են գալիս, բայց այս տարի ընտրությունների պատճառով, որ մենք չստացանք ավելի մեծ տարածք, մենք մնացել ենք նույն տարածքում, ինչ որ օրինակ 4 տարի առաջ էինք, իսկ մարդկանց քանակը գնալով ավելի է շատանում, մենք որոշեցինք այս տարի ավելի լավ է քիչ զբոսաշրջիկ հրապուրենք Հայաստան, միևնույն է կան 20-30 հազարը կան, դրա մասին չի խոսքը, այսինքն նույն քանակը կունենանք, բայց մենք դիտմամբ գիտակցաբար կանգնեցրեցինք, որպեսզի չգան ու վատ որակի հանկարծ չբախվեն այդ գեր ծանրաբեռնված փառատոնին ու իրենց դժվար լինի մյուս տարի, հաջորդ տարիները օրինակ բերել դեպի Հայաստան, որովհետև մեկ վատ փորձառությունը իրենց համար կարող է կտրուկ լինել Հայաստան օրինակ մինչև չգիտեմ հաջորդ շատ հրապուրիչ առաջարկի ժամանակ որոշում կայացնեն գան Հայաստան։ Այդ իսկ պատճառով մենք կանգնացրեցինք բոլոր միջազգային մեր գովազդը, որպեսզի Հայաստան շատ եվրոպական երկրներից այս պահին չգան։ Ով գիտի, ով սիրում է, ով մշտական հաճախորդ է, իրանք կգան։ Դա այն փաստը թե ինչքան են այս տարի երևի նորից կմնա 30-40% զբոսաշրջիկների թիվը։ Հիմա անվտանգության հարցը շատ կարևոր է անցնեմ։ Տեսեք, մեր երկիրը փոքր է նման մասշտաբային միջոցառման համար։ Այսինքն մի միջադեպը անգամ, եթե դուք այսպես եթե բոլորս նստենք ու հաշվենք 10 տարիների ընթացքում, հա, մոտավորապես մեկը եղավ, որ 2 տարի առաջ միջոցառումից հետո 2 փողոց են կողմ, մեկը հարբած էր, ոստիկանին անպատիվ խոսք ասեց, ոստիկանն իրեն
հարիր չպահեց։ Այդ մի դեպքը կհիշենք։ Այդ մի դեպքը կհիշենք, որ օրինակ կռիվ էին արել բանում ու 2 տարի հետո իրար տեսել էին ու դժբախտ դեպք պատահեց, որովհետև իրար վիրավորել էին այդ ժամանակ։ Դա երկրորդ դեպքը եւ այդպես կարող է 10 մատը 10 տարիների ընթացքում չլեռանալ, բայց քանի որ մենք երկիրը փոքր է, նման արձագանքները շատ արագ եւ թերթերում եւ մամուլում շատ արագ է լինում, ու մեզ թվում է դա որակապես խոսում է միջոցառումի վատ անվտանգային ոնց որ կազմակերպված լինելու պատճառով, բայց դա չէ, որովհետեւ այդ մասայի մեջ նման ընդամենը 10 տարվա մեջ մի ձեռքի մատների վրա ունենալ նման դեպքեր, կարծում եմ դա շատ լավ է, որովհետև այս տարի նորից փորձի փոխանակման համար մենք գնացել էինք թիմով Oktoberfest, Oktoberfest-ի միայն առաջին օրվա, միայն առաջի 4 ժամվա մեջ, որ մոտավորապես 2-3 անգամ է այդ պահին ավել մարդ այնտեղ լինում, քան Երևանի գինու օրերը։ 1 ժամվա մեջ արդեն մոտավորապես 40 դեպք էր, որոնցից մեկը մահվան դեպք։ Ու դա ուղղակի շատ էր խմել, արևի տակ, արևից վատացել էր, դա էր եղել պատճառը, այդպես գրեցին պաշտոնապես։ Ասածս նաև, որ ես չեմ ասում, որ դա պիտի լինի այդ դեպքերը, մենք աշխատում ենք, որ չլինի, բայց ես նորից կարող եմ ասել շնորհակալություն եւ ոստիկանությանը, որ շատ արագ է աշխատում տարածքում եւ եթե տեսնում են նման դեպքեր, որ գինով ցած են, չեն կարողանում իրանց դիրապետել, իրենց անպայման հեռացնում են տարածքից։ Մենք նույնիսկ չենք էլ շատերս նկատում, թե ոստիկանությունը ինչ արագ է դա արձագանքում։ Մեր սեփական անվտանգությունը ճիշտ է, իրավունք չունի մոտենալ քաղաքացուն որևէ ձևով կպնել կամ ինչ որ բան ասել, բայց երբ վտանգը տեսնում է, աշխատում են ոստիկանության հետ եւ ոստիկանությանը հայտնում է այդ վտանգի մասին։ Դրա համակարգը աշխատում է մեզ մոտ, մենք այս տարի կրկնակի ենք արել մեր անվտանգությունը, որովհետև կարծում ենք գուցե ոստիկանությունը չհասցնի, որովհետև շատ են երևի ընտրատեղամասերը, շատ կլինեն այլ վայրերում տարբեր դեպքեր, դրա համար մենք մեր անվտանգությունը կրկնապատկել ենք ու ավելի գերուշադիր ենք լինելու։ Ինչ վերաբերվում է ձեր հաջորդ հարցին վաճառքի հետ կապված, որ վաճառում են թե ոչ, հիմնականում ես օրենքով չեմ կարող բացարձակապես մասնակցին ասել, որ չվաճառեք, որովհետև հակառակ դեպքում ես պիտի ունենամ մոնիտորինգի որևէ գործիք, որ կարողանամ հասկանալ, վաճառեցին թե չէ։ Այո, մենք մեր տարբեր տեսակի հանդիպումներում գինեգործների հետ դա քննարկում ենք։ Մենք տարածքում հիմնականում շատ կտեսնեք, որ չվաճառել 18-ից ցածր։ Դա կտեսնեք ամբողջ տարածքում, որ զգուշացում կա։ Եթե օրինակ 18-ից ցածրին ես ավելի ակնհայտ կտեսնեմ, որ իրենք վաճառել են, որովհետև տարածքում ունեմ մոնիտորինգ անող 120 աշխատակից, բացի անվտանգության աշխատակցից, գուցե խմած մարդուն շատ չկարողանամ մոնիտորինգ անեմ, հա, իդենտիֆիկացնեմ այդ ամբողջի մեջ, որովհետև եթե դա մոտավորապես 12-13 տարեկան երեխա է, ես ավելի շատ նկարներից, վիդեոներից, որ անում ենք տարածքում կտեսնեմ, իսկ հարբած մարդուն, գինովցած մարդուն, որը չափի մեջ է, թե չափի մեջ չէ, չեմ կարող։ Դրա համար անիմաստ է ծանրաբեռնել մի բանով, որը ես մոնիտորինգի արդյունքը չի լինելու հաջողություն։ Դրա համար այդ գործը մենք հանձնել ենք ոստիկանությանը եւ ոստիկանությունը իրենք ավելի լավ աչք ունեն դրա համար, նույնիսկ մեր անվտանգության աշխատակիցներն են ասում, որ հենց իրենք անվտանգության աշխատակիցներ ավելի լավ հստակ են տեսնում ու արդեն ոստիկանության հետ արագ կողմնորոշվում են այս հատվածում կանգնեն, սպասեն, տեսնեն, ինչ որ բան կլինի, որովհետև մարդուն պարզապես մոտենալու տարածքից հանել առանց որևէ միջադեպի չեն կարող։ Բայց նույն անցյալ տարվա փորձի վրա հիմնվելով շատերը բողոքում էին հիմնականում, որ տարածքը նեղ էր, մարդկային հոսքը հսկայական ու շարժվելու տեղ չկար, այսպես միտինգի նման, ասում եմ, այդքան տարածք էր մեծ, հոծ բազմություն էր։ Հիմա այս տարի, երբ նշեցիք, որ ավելի նոր տարածք չեն տվել, դեռ մի բան էլ այս Պուշկինի հատվածն է փակվել, չեք մտավախություն չկա, որ կարող են լինել նաև վատ արձագանքներ, վատ կազմակերպվածության վերաբերյալ, հաշվի առնելով այդ տարածքային խնդիրները։ Մենք արդեն 3-4 տարի դա լսում ենք եւ բացարձակապես չենք հակադարձում դրան,
որովհետև մենք գիտակցում ենք, որ այս կարծիքները ճշմարտացի են, այո, մեր ամբողջ հսկայական աշխատանքը, որ մենք կատարում ենք մոտավորապես սեպտեմբեր ամսից ցանկացած տարվա, հաջորդ տարվա համար սկսում ենք աշխատել, համարյա առաջին չէ դառնում, տարածքում չի երևում մշակութային են գեղեցիկ գոտիները, բիզնես զրույցների գոտիները, տարբեր ֆլեշմոբեր, ֆոլք, տարբեր ազգերի երաժշտության պարեր, երգեր կամ արվեստի ցուցադրություններ, մշակութային ինչ-որ հետաքրքիր իրադարձություններ, դա դուք չեք կարողանում տեսնել, այ հենց երբեմն մենք նույնիսկ վերջին պահին չեղարկում ենք նման միջոցառումները, որովհետև անհնար է շարժվելը։ Որ արդեն 3 տարի է մենք դիմում ենք քաղաքապետարանին տարածքը փոխելու համար, մենք լիովին հասկանում ենք եւ տարածքի բնակիչներին եւ ներողություն ենք խնդրում բոլոր առիթներով եւ հիմա արդեն նորից SMS-ներով իրենք կստանան ամեն տարի, մենք նորից ասում ենք, որ որտեղ է փակ լինելու, որ ժամերին են ամենապիկը լինելու եւ նորից ներողություն ենք խնդրում, բայց այս տարի խոստանում ենք, որ սա վերջի տարին է այս նույն տարածքում։ Իսկ որտեղ է տեղափոխվելու։ Մենք դեռ չգիտենք, բայց դիմել ենք արդեն 3 տարի Հանրապետության հրապարակի համար կամ Բաղրամյան փողոցի համար, որը էլի փոքր է, բայց գոնե մի փոքր թեթևացներ կթոթափեր վիճակը, բայց հիմա արդեն որ դառնում է գերհայտնի ու ազդեցությունը անցել է սահմաններից շատ վաղուց Հայաստանի Հանրապետության, դա միայն կարող է Հանրապետության, մեր երկիրը ուրիշ չունի, մեր քաղաքը ուրիշ նման հնարավորություն մեծ տարածքներ չունե, դրա համար միակ հնարավորը դա հանրապետության հրապարակն է։ Այսինքն հնարավոր է մյուս տարի հանրապետության հրապարակում լինեն գինու օրերը։ Կամ լինի, կամ չլինի, այսինքն կամ չի լինում գինու օրեր, որովհետև մենք չենք անի նման ձևով, ես ձեզ ինչպես ասեցի, մենք ոնց կարելի է որ դու գիտակցաբար ձևով քո աշխատանքը հավասարեցնես 0-ի եւ եթե դու նպատակը ռազմավարությունդ այն է որ դու պիտի դիվերսիֆիկացնես զբոսաշրջիկների աշխարհագրությունը, բայց դու գիտակցաբար կանգնացնում ես գովազդը ու չես ուզում որ այլ երկրներից գան, որովհետև տեղ չկա։ Դու գիտես որ որակապես այս տարի չի լինելու լավը։ Այսինքն կամ է դրված հաջորդ տարի, կամ լինելու։ Մեզ համար այո, կամ մենք կդառնանք փոքր ինչ որ տարածքում գուցե որևէ ստադիոնում միայն մուտքավճարով փոքր ոչ արդեն զբոսաշրջային, դա կդառնա բավականին փոքր շատ, եսպես կասեմ, շատ ցավալի բան կլինի Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության համար, դա, բայց ուրիշ հնարավորություն չկա։ Մենք չենք կարող ռիսկի ենթարկել մարդկային կյանքը, մենք չենք կարող փչացնել մեր երկրի, մեր կատարած 10 տարվա աշխատանքը, մեր երկրի զբոսաշրջային, այդպես բոլորն ասում են այցեքարտն է, բայց կգան ու ինչ կտեսնեն, որ անորակ աշխատանք կտեսնեն։ Դրա համար մենք դա շատ լավ, այդպես բաց հստակ զրույցում հասցրել ենք։ Հա, մենք հասցրել ենք շատ անգամ, մենք անդադ գրում ենք, անդադ դիմում ենք քաղաքապետարանին, մենք նույնիսկ այս տարի շատ մեծ ծրագիր ունեինք, թե ինչպես ենք բերում աշխարհի ամենալավագույն այլ գինու փառատոններին հյուր որպես Երևանի գինու օրեր, եթե դա լիներ հանրապետության հրապարակում, մենք ամբողջ բաշխումը հանրապետության հրապարակի, թե որտեղ ինչն է տեղակայված լինելու, ամբողջը ներկայացրել ենք մենք քաղաքապետարանին, բայց մերժում ենք ստացել, այս տարի հասկանում ենք ինչու ենք մերժում ստացել, որովհետև ասացին ընտրությունների անմիջապես օրը այդքան մեծ տարածքը հնարավոր չի։ Իսկ առհասարակ հնարավոր է ամենակարևոր փողոցներից մեկը, բանուկ հատվածներից մեկը, որը կարող է նաև տրանսպորտային առումով կոլապսի ենթարկել, եթե 3 օր փակ լինի ամբողջ հանրապետության համար։ Կարելին, տեսեք, կարելին այսպես է, հարցը այսպես է դրված, կամ մենք ուզում ենք, որ մեր քաղաքը ունենա այսպես urban fest մշակույթը, գոնե 1 կամ 2 ունենա, կամ չենք ուզում։ Դա է դրված հարցը։ Նույն հանրապետության, եթե վերցնենք մայիս ամիսը, արդեն երևի 6-րդ միջոցառումն է տեղի ունենում մայիս ամսին, եւ նույն հանրապետության հրապարակը 6 անգամ փակվել է մի քանի օրով։
Հիմա եթե ես մի քանիսը պետական եմ, որը ոչ մի բան չեմ կարող ասել, պետական նշանակության միջոցառումներ են, դրանց մասին պետք են դրանք լինել, բայց կան նաև շատ մասնավոր բաներ, որ փակվում են։ Օրինակ, եթե լինի տարբեր համերգներ են լինում տարվա մեջ, եթե ես ապացուցում եմ, որը մենք արդեն ապացուցել ենք, որ ինչքան այցելուի դեպքում, ինչքան հարկ է վճարվում եւ ինչքան պետության ներդրումի դեպքում օրինակ քանի ամիս հետո է հետ վճարը կամ ծախսածածկումը արվում հարկերի ու այլ турքերի տեսքով, դա մենք պարզապես այնպես չի, որ մենք ասում ենք մեզ պիտի տակ հանրապետության հրապարակը ու ոչ։ Մենք ասում ենք, որ մենք թվերով ապացուցում ենք, որ հանրապետության հրապարակը տալով մի քանի սեգմենտ ինչ տնտեսական ազդեցություններ ենք մենք բերում։ Եվ դա անում ենք շատ գրագետ, վերլուծական ընկերությունների հետ, որ ցույց ենք տալիս ֆինանսական, տնտեսական ազդեցությունը ինչպիսին կարա լինի, եթե օրինակ տարածքն ավելի մեծ է լինում։ Իսկ դիտարկել եք թեկուզ նույն այն հետևի հատվածը, նույն Սարյանով, որ գա մինչև Սիրահարների այգի, ընդհուպ մինչև Սիրահարների այգի, ազգային ժողովի հետևի հատվածը, Ֆրիկոլ բարձրանա, որովհետև դա եւս հսկայական տարածք է, այգի է, եւս կարող է ընդգրկված լինել հանրապետության հրապարակն չի փակվի։ Տեսեք, հանրապետության հրապարակը փակելու համար ավելի շատ ալտերնատիվ փողոցներ կան, որ մարդիկ կարող են եւ աշխատանքի հասնել եւ իրենց բնակարան տուն հասնել, քան ամբողջ կենտրոնի մանր փողոցները։ Այնտեղ կան երբեմն շենքեր, որոնք ընդամենը մի մուտքի հնարավորություն ունեն։ Օրինակ, եթե հենց հիմա մեր տարածքում նույնիսկ այդպիսի մի շենք կա, որը գտնվում է Մոսկովյան փողոցի վրա, չեմ հիշում համարը, որը միակ մուտքը ինքը մի մուտքանի է, ինքը լրիվ փակուղու մեջ է։ Դրա համար նույնիսկ այդ հոսքի մեջ մենք Սպենդիարյան փողոցից միայն այդ շենքի բնակիչների համար հատուկ ոստիկանների հետ կանգնում ենք ու ուղեփակոցները բացում ենք, որ իրանք շատ նույնիսկ ուղեկցում ենք իրանց, որտեղ բավականին մոտապես 25 մետր հոծ բազմության մեջ պիտի մեքենան անցնի, որ կարողանա բակից դուրս գա կամ բակ մտնի։ Իսկ եթե մենք ընդլայնենք դա, ավելի շատ կլինեն նման դեպքերը ու անկառավարելի կլինի, նորից կստացվի, որ մենք ավելի շատ մարդ ենք անհանգստացնում 4 օր, քան օրինակ հանրապետության հրապարակում, որ այնտեղ պարզապես բնակիչներ չկան, իսկ մեր երեկոյան միջոցառում։ Խոսենք ավելի հաճելի թեմաներից, Երևանի գինու օրերի հոբելյանական 10-րդ տարին է եւ բացի այդ ամենից օրեր առաջ Հայաստանում տեղ ունեցավ գինու աշխարհի Օսկարը, համարվող կոնկուր Մոնդիալ դե Բրյուսեն ու արդյոք հնարավորություն կունենան այդ նույն մեր զբոսաշրջիկները, քաղաքի հյուրերը, երևանցիները, գինու սիրահարները համտեսել, վայելել այդ մրցույթին հաղթած գինիները։ Իհարկե կարող են, որովհետև Հայաստան ունի մոտավորապես 120 արտադրող 120-ից 100-ը մասնակցում են Երևանի գինու օրերին, դեռ ինչքան գիտեմ չեն հայտարարել, որովհետև միջոցառումից մի քանի օր հետո պիտի հայտարարեին, ես հիմա կարող Երևանի գինու օրերի աշխատանքային թողբոհից բաց եմ թողել կոնկրետ ովքեր են հաղթել, բայց անպայման հետևում ենք ու մեր էջում դնում ենք ու շնորհավորում ենք մեր գործընկերներին, ոնց է լինի, անպայման կլինեն, ընդամենը 20-ը չեն մասնակցում, որովհետև տեղ չունենք ընդունելու։ Մոտավոր ինչքան է սպասվում մարդկանց։ Տեսեք, այն թվերը, որ մենք ասում ենք, այդ թվերը մենք միշտ մոտավորապես 40%-ով նվազեցված ենք ասում, որովհետև այն ինչ որ տեսնում ենք մենք թղթի վրա, դա չենք հայտարարում։ Դրա համար այս տարի տեսել ենք շատ մեծ թիվ ու գիտենք կլինի, մոտավորապես ասում ենք 200-220 հազար մարդ կայցելի 3 օրերի ընթացքում։ Զբոսաշրջիկ։ Չէ, զբոսաշրջիկը դա կլինի, դա 200-220 հազարը դրանք 3 օրվա այցելուներն են։ Հաշվի առեք դրանցից մոտավորապես 90%-ը դրանք անհատներն են, 90-ից 100 հազարը կլինեն անհատներ։ Այդ 90-ից 100 հազարի անհատներից նոր 30% հաշվենք, որ ճիշտ թիվ ստանանք զբոսաշրջիկներ, 20-30 հազար զբոսաշրջիկ։ Իսկ մոտավոր մենք գիտենք լոկացիաները, աշխարհագրությունը որ երկրներից են գալիս։ Մենք միշտ անում ենք դաշտային հարցումներ, մոտավորապես 2000 անձի հետ, հենց տարածքում, հնարավորինս խնդրում ենք, որ սոցիալական հարցումը անողները քաոտիկ ընտրեն, հատուկ չընտրեն զբոսաշրջիկներին, եւ այդ արդյունքները ցույց են տալիս իհարկե մեծամասնությունը դա Ռուսաստան է, որը շատ լավ է, որովհետեւ բավականին գնողունակ
հատված է, սեգմենտ է ռուսական, բայց մենք աշխատում ենք դիվերսիֆիկացիայի վրա։ Մենք շատ ենք ուզում այլ երկրներից գան։ Եթե այս պահին Ռուսաստանը մեզ ավելի լավ է ճանաչում, սիրում է հայկական գինին, կամ արդեն որպես ռելոկանտ այստեղ է գտնվում, կամ դրա պատճառով էլ շատ է իր ընտանիքին հրավիրում, գալիս են Հայաստան, ոնց որ դա արդեն մենք համարում ենք մեր տարիների աշխատանքը արդյունքը տվել է այդ շուկայի համար, գուցե այլ մեր ոլորտի գործընկերների աշխատանքն էլ հետը արդյունքը տվել է, իրենք կան արդեն, դրա համար մենք հիմնականում չենք աշխատում ռուսական շուկայի վրա գովազդային բյուջեներ, որտեղ ինքնաբերաբար այդպես գալիս են, տարիների աշխատանքը ցույց է տալիս, մենք հիմա ավելի շատ աշխատում ենք միջազգային, այս տարվա մեր ամենաանակնկալ արդյունքը դա հիմնականում սկանդինավյան երկրները ու Մեծ Բրիտանիան են եղել, որ մենք մեծ թվով, շատ մեծ թվով գնումներ ունենք, նախավաճառքի մեր գնումները ունենք հենց սկանդինավյան երկրներից ու Մեծ Բրիտանիայից։ Սկանդինավյան երկրներից։ Դա գովազդի արդյունքն է եղել, որ միջազգային։ Այո, դա գովազդի, որտեղ մենք տեսնում ենք ինչի շնորհիվ է վաճառքը կատարվել, ամբողջ այդ ուղին տեսնում ենք վաճառքի, դե տեսնում ենք, որ Google Ads-ի անալիտիկան է մեզ ցույց տալիս, որ ինքը հենց այդ գովազդի պատճառով է, որ տեսել է, եկել է կայքից գնումը կատարել է, մենք էլ իր ամբողջ տվյալները ստանում ենք։ Իսկ ինֆլուենսերների, բլոգերների հետ դուք ինչպես եք համագործակցում։ Դուք եք դիմում, իրենք են ձեզ դիմում։ Իրենք էլ են շատ դիմում, շատ են դիմում, բայց հաշվի առեք, որ վերջին 3 տարում բավականին նվազել է, որովհետև Վրաստանը հենց այդ օրերին որոշեց, որ պիտի ունենա Wine Expo Georgia, այդպես է կոչվում, ու մասնագիտական B2B մեծ էքսպո է կազմակերպում հենց հունիսի առաջին ուրբաթ-շաբաթ կիրակի օրերը։ Դա իրենց երկրի քաղաքականությունն է, դա խոսում է միայն դա սկսեց անցյալ 2 տարի առաջ, 3 տարի, սա 3-րդ տարին, այո, 2 տարի առաջ սկսեց, իրենք սկսեցին ավելի մեծ այդպես արշավով։ Դուք միտում տեսնում եք այստեղ։ Հենց միտում, որ հատուկ Երևանի գինու օրերի այդ կոնտինգենտը միշտ ավելի փոքր է եղել ու եղել է դա մայիս ամսին ու իրենք անմիջապես հենց թիրախը վերցրեցին, հասկացան, որ Երևանի գինու օրերը, որովհետև 2019-ից, որ մի քիչ նախապատմություն ասեմ, 2019-ից մեր հարցումները ապշեցրեցին մեզ, որ մենք տեսանք մեր տարածքը վերածվել է, մեր միջոցառումը վերածվել է B2B հարթակի նաև, որը մեզ ճիշտ ասած մենք երբեք չենք նպատակը չի եղել։ Բաբուչն էֆեկտը։ Այդպես է դրական, ինչ-որ դրական ազդեցություն, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի անտեսեինք։ Հետո եկավ պանդեմիան, հետո 21 թվականից մենք սկսեցինք արդեն ավելի լուրջ վերաբերվել, որովհետև էլի թվերը կրկնվեցին, միայն 19-ից չէինք կարող այդպես որևէ գործողություն անել, 21-ին թվերը կրկնվեցին եւ արդեն մասնակիցների մեջ հարցումները ապացուցեցին, որ այո, շատ են գալիս տարբեր երկրներից, որովհետև միանգամից դե այն ժամանակ մոտարապես 40-50 մասնակից էինք ունենում, բայց միևնույն ժամանակ ստացվում էր, որ ամբողջ այդպես ասած ներկապնակը տեսնում էին գինեգործների ու գալիս էին։ Մենք արդեն քայլեր էինք անում, դիմեցինք եւ մեր երկրում գործող կոնկրետ գինու զբոսաշրջության, գինեգործության ուղղությամբ աշխատող միջազգային կառույցներին, որ եկեք մեր տարածքում էքսպո հատված դնենք, որովհետեւ բողոքներ կան, մարդիկ գալիս են փառատոն, բայց չգիտես ինչու փառատոնի կոնցեպտից բողոքում են, որ իրենք չեն կարողանում բիզնես զրույցներ ունենալ։ Մենք էլ չենք գործընկերների հետ գտել են, բայց չեն կարողանում երկար զրուցեն, որովհետև աղմուկը շատ է, գուցե մասնագիտական համտեսների համար հոտը շատ է, որպեսզի կարողանան ճիշտ ընտրություն անեն եւ այլն։ Դե մենք էլ ասում ենք, որ մենք բուն միջոցառումը չենք կարող փոփոխության ենթարկենք, անիմաստ կլինի։ Բայց ինչ-որ մի հատված կարող։ Բայց ինչ-որ մի հատված մենք կարող ենք, կան հենց գինեգործներ, որոնք ուզում են երկու տեղով ներկայանան, կներկայանան որպես B2C սեգմենտի համար եւ կունենան առանձնացված մասնագիտական, ճիշտ ասած մենք փորձեցինք, արեցինք, մի քիչ ֆինանսավորում չստացանք այդ տարիներին, մեզ ասեցին դե սպասենք մի տարի էլ էլի հավաքենք անալիտիկա, մի քիչ տեսնենք ոնց է լինում,
ու մինչև արդեն ցանկանում էինք, սկսեց Վրաստանի էքսպոն։ Ու Վրաստանի էքսպոյի ժամանակ կտրուկ նվազեց մեր այցելությունները, B2B սեգմենտի այցելությունները։ Նույնիսկ այն կոնտակտները, տվյալները, որ մենք արդեն հավաքագրել էինք այդ տարիների ընթացքում, դիմում ենք, գալիս եք, ակրեդիտացիա եք անցնում, մենք ձեզ փաթեթը նվեր կտանք, եթե շատ խոշոր է, հիմնականում հոթելի հարցնել ենք լուծում իրանց, իրենք ասեցին չէ, որովհետև այն փաթեթներով, որոնց հրավիրում է իրենց Վրաստանը, դա Այսինքն Վրաստանի այդ Wine Expo Georgian բավականին հարվածեց նաև։ Այո, իհարկե, հարվածեց եւ զբոսաշրջիկների առումով չեմ կարող ասել, որովհետեւ դա այո, իրենցը B2B է, բայց ես չեմ կասկածում, որ դա շատ շուտով ինքը B2C հատված էլ այո կունենան անպայման, բայց ամենակարևորը այստեղ նաև B2B հատվածներ, որ մենք կորցնում ենք, եթե չունենանք այդ շանս ունենք վերականգնելու։ Այո, պետական եթե աջակցություն լինի, որ մենք կարողանանք, եթե ունենք այդ կոնտակտները, իրենց դիմենք, իրենք կոմբինացված տուրեր գոնե կազմակերպենք, գոնե մեկ օր շուտ մեզ մոտ գան, հետո իրենց հատուկ ավտոբուսներ տրամադրենք, որ իրենք գնան, օրինակ, այդպես եթե մենք կարողանանք անենք, փակենք խոշորների տրանսպորտային ծախսերը, որ երկրից որ գալիս են, իհարկե ցույց տալով, որ դա խոշոր ներմուծող է կամ խոշոր մեդիայի ներկայացուցիչ է, որովհետև գինու ոլորտում ոչ միայն հենց մատակարարն է կարևոր դեր, այլ գինու մեդիան էլ է շատ կարևոր դեր տանում քո երկրի գինու։ Շնորհակալություն Տիկին Բադալյան, շնորհակալություն ձեր այդ տարիների ջանքերի, որ ինչպես արդեն ասացիք, ուշադիր հետևել եմ աչքի առաջ է կայացել այս փառատոնը, ես իսկապես համարում եմ, որ սա մայրաքաղաքի լավագույն մեր փառատոններից մեկն է։ Հուսանք, որ այդ խնդիրը լոգիստիկ կլուծվի եւ փառատոնը կդառնա էլ ավելի մեծ, էլ ավելի ծավալուն, էլ ավելի աշխարհահռչակ ու մենք նույն Wine Expo Georgia-ի հետ կարողանանք նաեւ B2B հատվածում մրցել։ Շնորհակալություն։ Տաղավարում գինուց եւ քաղաքականությունից զրուցեցիք Էվենտուրա ընկերության համահիմնադիր Մերի Բադալյանի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում եւ չմոռանաք բաժանորդագրվել մեզ։